Գեղեցիկ եւ տաղանդավոր եւ տաղանդաշատ եւ ելիքը լավ բան է, մասնակիցների մասին կարող եմ ասել։ Բարևձեզ։ Բարևձեզ։ 3 ու 4։ Ես սկսեցինք։ Ո՞նց են կանում ոնո։ Ինչ են կանում։ Շատ լինի, որ հավը չկպնի։ Էլկա քո խաթր քիչ են կարել ապրեք։ Դեի մոխած ծիծաղում։ Այս ձեթը շատ է։ Շատ շատ է ձեթը։ Մի փոքր կարող ես դատարկել։ Ոչ թե կարող ես դատարկել, կարող ես քնել։ Լավ, անցե։ Այ լարվում եմ։ Մի հուզվեք, մի հուզվեք։ Երակի Եվրոպայի չեմպիոնը հուզվում է այստեղ, ընտրեմ։ Տեղադրեք ուշանալու եք հեսա։ Չեք ուշանում։ Տասվարքյան։ Միրան ունի երկաթյանի արդեր։ Այո, սա կետի ատամներ են, ինչ է սա։ Իմ շարքը փոսարկա։ Ոչ բոլոր կետերը ունեն ատամներ, բայց կան նաև ռեստորանային կետեր։ Ոչ բոլոր ատամները ունեն կետեր։ Ժամանակ։ Փորձամ։ Ես գնացի։ Նարեկը փորձամ։